Դե ինչ, վերադարձանք տաղավարից, մենք շտապենք ներկայացնել մեր հյուրերին, չնայած այս դեպքում հյուր բառը մի քիչ էլ այդքան տեղին չէ։ Հովհանես Մովսիսյան, առաջնալիքի գործադիր տնօրեն, բարի լույս։ Բարի լույս։ Տիգրան Վիրաբյան, առաջնալիքի գործադիր տնօրենի տեղակալ և գլխավոր պրոդյուսեր, բարի լույս։ Մենք շատ հարցեր ենք պատրաստել։ Միանգամից սկսենք, որովհետև ժամանակ չունենք, ուղի եթերում էլ մենք այսպես շատ ճոխություններ չենք կարող թույլ տալ։ Մանե, սկսեցինք։ Բայց արի ամենասկզբում շնորհավորենք ամբողջ առաջնալիքին, մեր նոր եթերաշրջանի հետ կապված։ Պարոն Մովսիսյան, նոր եթերաշրջանը մեզ համար կարծես ամանոր լինի, և ինչ գլոբալ փոփոխություններ են տեղի ունեցել, միայն թվային, եթե նշենք, 4 տասնյակի հասնող միայն նախագծեր։ Այո, շնորհավորում եմ բոլորին, շնորհավորում եմ նաև մեր հեռուստադիտողներին, և իրոք սա մեզ համար նոր տարի է, ամանոր է, և ի տարբերություն սովորական ամանորի մենք 2 ամանոր ունենք տարվա մեջ, Գարնանային և Աշնանային, և եթերաշրջանը ըստ էության հեռուստատեսության կյանքում նոր սկիզբ է, նոր եթերաշրջան, նոր հաղորդումներ, նոր հաղորդավարներ, ինչպես առավոտ լուսոյում ունենք նոր տրանսպորտային միջոց, ինչպես ձերն է օրինակ, որը մենք տեսանք անոնսում, և այս ամենը շատ կարևոր է, որպեսզի հեռուստատեսությունը տարին 2 անգամ ներկայացնի իր հնարավորությունները, բայց շատ կարևոր է, որպեսզի մեր հեռուստադիտողները հասկանան, որ այս շնորհավորը, երբ մենք իրար շնորհավորում ենք մեր հեռուստադիտողներին, շատ մեծ արժեք ունի, որովհետև մի քանի 100 մարդ երկար ժամանակ պատրաստվում է այս ամեն ինչին, և մենք նոր եթերաշրջանին, եթե չեմ սխալվում, արդեն ապրիլ-մայիսից սկսեցինք պատրաստվել այս նոր եթերաշրջանին, և հանրային հեռուստաընկերությունը իր 3 ալիքներով պատրաստվել է, իհարկե հիմնականում մենք նոր եթերաշրջանը կապում ենք առաջին ալիքի հետ, որը մեր հիմնական եթերն է, բայց շատ կարևոր է, որ առաջին ալիքի եթերաշրջանը կապված է նաև առաջինի արբանյակային ալիքի և առաջինի լրատվական ալիքների հետ, մեր հեռուստա ընտանիքում է նոր եթերաշրջան, և ինչի արդիվ շնորհավորում եմ մեզ բոլորի, սա շատ կարևոր օր է մեզ համար։ Առաջինը բոլորի համար է այս տարվա, կարծես մեր կարգախոսն է, և եթե փորձենք գլոբալ ներկայացնել, առաջինը ժամանցային է, ինչ նոր ժամանցային հաղորդաշարեր ունենք։ Նախ ուզում եմ շնորհավորել բոլորիս, հանրայինցիներիս և հայ ժողովրդին, հանրային հեռուստաընկերության նոր եթերաշրջանի կապակցությամբ, և որպեսզի դուք ընկալեք, թե ինչքան կարևոր իրադարձություն է հանրային հեռուստաընկերության նոր եթերաշրջանը և ինչքան պատասխանատու մեր համար, երեկ ես և պարոն Մովսյանը հանրային հեռուստաընկերության այս աշնան ինչ դիտել հանրայինով հեռուստահաղորդումը դիտել են Գյումրիում հատուկ, այսինքն սա առանձնակի կարևորություն ունեցող իրադարձություն է մեր համար, և մենք գնացինք Գյումրի, դիտեցինք եթերաշրջանի բացման հաղորդումը, և համոզվեցինք, որ այո, այս եթերաշրջանը վստահաբար հաջողվել է մեր համար, և կարծում եմ ամբողջ եթերաշրջանի ընթացքում մեր հրամցրած նյութը բազմաժանր է, բազմաբովանդակ է, և բոլոր տարիքային խմբերի համար է։ Այս եթերաշրջանում նորությունները շատ են, այս եթերաշրջանում անակնկալները շատ են, և հանրային հեռուստաընկերությունը փորձում է գերազանցել ինքն իրեն, և այն խնդիրները, որ դրել ենք ինքներս մեր առաջ և մեր աշխատակիցների առաջ, բավականին բարդ է, բայց իրականացնելի, որովհետև այս ստեղծագործական թիմը աշխատում է, այս մարդիկ, որոնք որ ապրում են հանրայինով և հանրայինի կյանքով, վստահաբար կարող են իրագործել բոլոր տիպի խնդիրները, որոնք իրենց առջև դրված են։ Նախքան բարդությունների և մասշտաբներին, հա, անդրադառնալ, առաջարկում սկսենք նրանից, թե որ ոճի և հիմնականում ինչ հաղորդումներն են գերակշռում այս նոր եթերաշրջանում։ Նոր եթերաշրջանում մեզ համար, ընդհանրապես հեռուստատեսության համար կարծում եմ այսօր մարտահրավերները շատ են, քանի որ մարդիկ ավելի հեշտ և արագ միջոցներ են գտնում, թե ինֆորմացիա ստանալու, թե ժամանցային և այլ կոնտենտ դիտելու համար, և շատ կարևոր է, որպեսզի հեռուստատեսությունը լինի ճկուն, և այս եթերաշրջանը մեզ համար նաև հատկապես կարևոր է, քանի որ ժամանցային և ավելի երիտասարդական բովանդակության վրա ենք ուշադրությունը դրել, որպեսզի երիտասարդ հեռուստադիտողների ներգրավենք, և կարծես թե մեր կարծիքով ստացվել է։ Երեկ, երբ դիտում ենք նոր եթերաշրջանի մեկնարկը, այդ ժամանակ արձանագրեցինք, թե ինչքան աշխատանք է արված և ինչքան լավ եթերաշրջան ենք մենք ունենալու, իրոք կարծում եմ, որ այս աշնանային եթերաշրջանը մեզ համար ֆանտաստիկ եթերաշրջանը լինելու, թե հաղորդումների քանակով, թե ժանրերի քանակով, թե այն նկարահանումների ծավալով, որ մենք ունենք այս եթերաշրջանում,
Եվ շնորհակալ եմ մեր բոլոր գործընկերներին, ովքեր այս ամենի վրա աշխատել են, եւ մենք արդեն վայելում ենք, այսօրվանից սկսած վայելում ենք եթերում, եւ շեշտը հենց դրա վրա է, որպեսզի այս եթերաշրջանում կարողանանք երիտասարդների ներգրավենք, իհարկե մյուս ուղությունները, որը հանրային ունեցել է ավանդաբար, դրանք պահպանվում են եւ շարունակվելու են շատ հաղորդումներ, որոշ հաղորդումներ փոխվել են, որոշ տեղեր հաղորդավարներ են փոխվել, ավելացել են հաղորդավարներ, բայց ամեն ինչ նրա համար է, որպեսզի մեր հեռուստադիտողը ավելանա եւ շարունակի դիտել հանրային հեռուստաընկերությունը։ Քանի նոր նախագիծ է ավելացել այս եթերաշրջանում։ Քանակական իմաստով կարծում եմ, որ այս պայմաններությամբ մենք ունենք մոտ 10-ից ավելի նոր նախագծեր միայն աշնանային եթերաշրջանում, բայց շատ նախագծերում նաեւ փոփոխություններ են տեղի ունեցել։ Նաև տաղավարներ են փոխվել, նաև արտատաղավարային նկարահանումները, ինչը շատ կարևոր է մեզ համար, այսինքն ստուդիաներից դուրս նկարահանումներ, շատ ավելի կենթանի նկարահանումներ, դա էլ նույնպես ունենք, եւ այս եթերաշրջանում նաև նոր հաղորդումների մեջ մի քանիսը կառանձնացնեմ, որոնք մեզ համար կարևոր են։ Մենք ունենք նոր հաղորդում, որը կոչվելու է առաջին ռեպորտաժ, եւ սա դասական լրագրության մասին է, այսինքն այն լրագրությունը, որը ինֆորմացիոն չէ, մեր այն ինչ որ անում է մեր լուրերի գործընկերները, սա դրա հետ կապ չունի այդքան էլ, սա ավելի շատ կարևոր թեմաների մասին բարձրաձայնում է լինելու, այն թեմաների, որոնց առօրյայում չենք անդրադառնում, բայց դրանք կարևոր են, նմանատիպ հաղորդում մենք ունենք այս եթերաշրջանում, ունենք հատուկ գործը, որը պատմելու է, թե ինչ կարևոր իրադարձություններ են տեղի ունեցել Հայաստանում վերջին տասնամյակների ընթացքում, եւ շատ կարևոր իրադարձություններ արդեն առանձնացվել են, եւ թիմը աշխատում է դրանց վրա, եւ հետաքրքիր մատուցման ձևով է լինելու հաղորդումը, ունենալու ենք օրը, որը պատմելու է տարբեր պաշտոնյաների եւ հայտնի մարդկանց օրվա մասին, եւ սա նույնպես հետաքրքիր է, կարծում եմ, որովհետեւ այս ֆորմատը միշտ գրավում է հեռուստադիտողներին, թե ինչպես են իրենց օրը անցկացնում եւ ինչ են անում ընդհանրապես հայտնի մարդիկ կամ քաղաքական գործիչները։ Տասնյակ հետաքրքիր նախագծեր են, այսպես կարող ենք երկար շարունակել, ես առաջարկում եմ Տիգրան ավելի մանրամասն ներկայացնել։ Այս եթերաշրջանում հանրային հեռուստաընկերության տաղավարները բավականին քիչ էին, որպեսզի կարողանային ամբողջ ծավալը ապահովել մեր ստեղծագործական խմբի եւ հանրայինի նկարահանող խումբը այս եթերաշրջանում նկարահանումներ է իրականացնում մարզահամերգային համալիրում, Հայֆիլմի մեծ տաղավարներում, Կարիբյան ծովում, Իսպանիայում մեր գործընկերները վերադարձան 3 առաջի փառատոնների մասնակցում, այսինքն ծավալները այնքան մեծ է, որ հանրային հեռուստաընկերության ներքին ռեսուրսը տաղավարային չի հերիքում, որպեսզի մենք կարողանանք իրագործել բոլոր ստեղծագործական ծրագրերը, որը մենք ունենք։ Այս եթերաշրջանում կլինի արդեն նախորդ եթերաշրջանից շատ սիրված դիմակահանդես նախագիծը, որը այս եթերաշրջանում էլ ավելի մեծ ծավալով կլինի նախորդ եթերաշրջանում տեսած, ընկալած խնդիրները լուծելով եւ ավելի ինտրիգային դարձնելով։ Այս եթերաշրջանում մենք ունենք ֆելագար ճամփորդություն հաղորդումը, որը Գարիկ Պապոյանը եւ Ֆելիքս Խաչատրյանը շրջում են աշխարհում, հիմա տեսնում են կադրերը եւ մասնակցում են ամենախելագար փառատոններին, լինելու է ծովը հայերեն հաղորդումը, մեր գործընկերները 35 օր անցկացրեցին ծովում եւ նկարահանեցին շատ հետաքրքիր մի նախագիծ պատմող ծովի մասին, մենք ունենանք պատանեկան սերիալ, որը կոչվում է 4 երազանք, իդեպ այսօրվանից կլինի եթերում Անի Մաղաքյանի սցենարով եւ Արթուր Սարիբեկյանի ռեժիսուրայով, հրաշալի դերասանական խումբ հավաքված, եւ սա նույնպես կրթական շատ կարեւոր նովել է, որը մենք ուզում ենք ներկայացնել մեր հեռուստադիտողին, բնականաբար իր ընթացքը կշարունակի արդեն շատ սիրված երկերքոց ծրագիրը, եւ նաեւ երաժշտական առումով ունենք նորամուծություն առաջին ստուդիան, որը Գրիշա Աղախանյանի մեկնաբանությամբ, որը կարծում ենք նույնպես բավական հետաքրքիր կլինի, բոլորիս կողմից շատ սիրված երգերը նորովի մոտեցմամբ, նորովի մատուցմամբ, նվագախմբով, երգչախմբի համադրությամբ, մի խոսքով անակնկալ շատ են, բնականաբար կլինի նաև արվեստին նվիրված մի շարք հաղորդաշարեր, նույն թատերաշրջան հաղորդում, այս անգամ կանդրադառնանք բոլոր թատերական պետական կոլեկտիվներին, նրանց պատմությանը եւ գործունեությանը, կունենանք վարպետության դաս, մեր արխիվը, մի խոսքով հանրային հեռուստաընկերությունը փորձում է իր հնարավորությունների ամբողջ ծավալով մեր հեռուստադիտողի
հետաքրքրությունը եւ քիմքը բավարել։ Նաեւ սպորտային հաղորդումներ են տեղ գտել, սպորտասերներ։ Սպորտի մասով այս տարի բնականաբար սպորտային ձմեռը մեզ սպասվում, ինչպես կասեր Էդվարդ Քալանթարյանը, աշխարհի առաջնությունն է ցուցադրվելու Քաթարի ցանրային ուղիղ եթերում եւ սկսած նոյեմբերի 20-ից մինչեւ դեկտեմբերի 18-ը մեր ֆուտբոլասերները հնարավորություն կունենան հետևելու աշխարհի առաջնությանը, կլինեն բնականաբար հատուկ ստեղծվող հաղորդումներ աշխարհի առաջնության մասին պատմող, եւ պարոն Գիլյանը եւ պարոն Քալանթարյանը նույնպես կշարունակեն իրենց հեղինակային հաղորդումները սա էլ սպորտի մասով։ Այստեղ նաեւ շատ կարեւոր է առանձնացնել, որ մեր եթերաշրջանը աշնանային մի փոքր ոչ սովորական է եւ շատ ստրեսային էր սկզբից պլանավորել այս եթերաշրջանը, ինչու, որովհետեւ այս տարի մենք 3 մասի կարող ենք բաժանել մեր եթերաշրջանը, առաջին հատվածը սովորական եթերաշրջանը, երբ որ հաղորդումներն են մտնելու, հետո գալու է արդեն ֆուտբոլի աշխարհի առաջնության շրջանը նոյեմբերի 20-ից, չէ, եթե չեմ սխալվում, 20-ից արդեն աշխարհի առաջնությունը, եւ հետո արդեն մենք ունենք մանկական Եվրատեսիլ այս տարի եւ դեկտեմբերին արդեն մանկական Եվրատեսիլն է լինելու, եւ մեկ բառով կարելի ասել, այս եթերաշրջանը ֆիլտրված է, ինչու, որովհետեւ երբ եթերաշրջանը կազմում ենք, մենք ավելի շատ հաղորդումներ ունենք ցուցադրելու, քան եթերաժամանակ։ Եվ շատ կարևոր է, որ դրա արդյունքում ֆիլտրվեցին հաղորդումները եւ մնացին ամենահետաքրքիրները։ Վստահ ենք, որ նորությունները նույնիսկ այս եթերաշրջանի ընթացքում կրկին լինելու են, այնպես որ ձեզ մնում է միայն հետևել հանրայինին, բաց չթողնել որևէ հաղորդում, որպեսզի հետո խնդիր չառաջանա նորից հետ տալ եւ դիտել այդ հաղորդումը։ Իրականում ինձ որպես հանրայինի աշխատող արդեն իսկ գրավել են այս ծրագրերը, կարծում շատերի նույնպես մենք ինչ սուր հարց տանք արդյոք օգտվելով։ Լավ, մի հարց ես ունեմ ինձ, որը շատ հետաքրքիր է մասշտաբային ու դժվարության առումով, ամենաբարդ եւ ամենա այսպես մեծածավալ նախագիծը կամ հաղորդումը որն է եղել այս ընթացքում։ Այս ընթացքում ամենա մեծածավալ նախագիծը բնականաբար դա դիմական հանդեսն է, որը միջազգային նախագիծ եւ հանրայինի համար մեծ պատիվ է համագործակցել մեր միջազգային գործընկերների հետ եւ լավագույնս իրականացնել այդ ծրագիրը։ Հետաքրքիր, շատ հետաքրքիր է հատկապես գիշերային զանգերի առումով ֆելագար ճամփորդությունը եւ ծովը հայերեն, երբ քեզ զանգահարում են ծովից եւ ասում են, որ գիտեք ինչ կա փոթորիկ եղել եւ մեր ուղեկցող նավը հայտնվել է կղզի մյուս մասում եւ հիմա անհրաժեշտություն կա այդ երկու նավերը միացնելու, եւ դու լսում ես մարդկանց, որոնք այս պահին գիշերը 3-ին ծովում են եւ պայքարում են փոթորիկի դեմ, եւ այդ ամեն ինչը նկարահանվում է հանրային հեռուստաընկերության համար, այդ պատասխանատվությունը շատ մեծ է։ Եվ բոլոր ծրագրերը, որոնք որ իրենց մեջ ունեն ինտրիգային բաղադրիչ, նրանց իրագործելը բավական բարդ է, որովհետև նաև մեր ստեղծագործական թիմը շատ դեպքերում այդ մեծ ծավալներին ինտեգրվելու խնդիր ունի, բայց այս տարիների ընթացքում մենք կարողացանք ապացուցել, որ չկա ոչինչ բացառելի մեր համար, եթե դրան անդրադառնում են հանրայինցիները եւ հանրայինի ընտանիքը։ Եվ ինչպես հանրայինն է ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ ամբողջ աշխարհում, այնպես էլ մեր գործընկերները նկարահանող խմբերով ամբողջ աշխարհից ձեզ պատրաստել են շատ հետաքրքիր նյութեր, ցավոք մեր ժամանակ ուղիղ եթերում դուք սահմանափակել եք։ Շնորհակալություն ձեզ, այո, իրականում ամենակարևորը միտքն է ու պրոֆեսիոնալ թիմը, խումբը, որի հետ կարելի է հաղթարել բոլոր տեսակի դժվարությունները։ Շնորհակալություն ձեզ եւ իհարկե բավական շնորհակալություն նաեւ մեր գործընկերներին, որոնք որ ճանաչեցին հնարավորություն, խոսքով բռնկվեցինք զրուցով եւ չկարողացանք նրանց հնարավորություն տանք, որպեսզի նրանք էլ հրաժեշտ տան։ Նրանց անունից եւս Անի Խաչիկյանի եւ Ամլետի Արաքելյան անունից նույնպես դա հրաժեշտ ենք տալիս ձեզ։ Միացեք մեզ ամեն օր սելիներես առավոտյան ժամը 9-ից եւ մնացեք հանրայինի հետ միշտ, որովհետեւ հետաքրքիր է լինելու։ Մինչ նոր հանդիպում։